շատ հետ գործ ունեմ։ Ինչ գործ? Instagram-ի համար ծիծաղալու վիդեոներ, այսինքն վայրեր նկարենք, փող աշխատենք։ Ես քո այդ գործ չեմ ուզում անեմ, միշտ վերջում խափում ես, փողը չես տալիս։ Դրա համար էլ առաջարկում եմ ձրի աշխատես, որ չկարողանամ քեզ խափել։ Լավ բան ես ասում, այդտենց համաձայն եմ։ Դե սպասի Վիլենին էլ կանչեմ, որ երեքով սկսենք նկարել։ Վիլեն! Հա։ Instagram-ի համար ուզում ենք վիդեոներ նկարենք։ Դու կաս։ Հա։ Իսկ մեջը փող կա։ Ինչ փող, ասա ձրի, որ վերջում չկարողանա գցիք ես։ Լավ, ուրեմն ձրի։ Ապրես, Վիլեն։ Իսկ նկարահանումները երբ ենք սկսում վարպետ։ Հենց այսօր։ Բայց ես չգիտեմ ինչ պետք է անենք։ Վիլեն, զվարճալի վիդեոների մտքեր են պետք։ Օրինակը մի հատեսացույց տամ տես։ Պատկերացնենք, իմ ձեռքում կա թել։ Այս թելը ես մցնում եմ Ազատի ականջից։ Ու մյուս ականջից հանում եմ։ Տես, թելը ականջների միջով շարժում եմ հիմա։ Բա հետո։ Ազատ, հլե այս թելի ծայրից բռնի։ Ուժեղ քաշի։ Դզեց։ Ինձ էլ դզեց։ Այս են զվարճալի վիդեոներ պետք է նկարենք։ Բարատաններ ջան։ Բարև ձեզ։ Այսօր ես եւ Վիլենը ցույց կտանք աղջիկների եւ տղաների տարբերությունները։ Գնացինք։ Ինչպես են նկարվում տղաները։ Ախպերս մի հատ մեզ սենց կնկարես։ Ինչպես են նկարվում աղջիկները։ Նատ մեզ սենց նկարել էլի։ Նատ էլ սենց էլի։ Նատ էլ սենց էլի։ Նատ էլ սենց էլի։ Նատ էլ այս սենց էլի։ Աղջիկները առաջին համբույրից հետո։ Աղջի հելը պատմի, ինչ եղավ։ Ուրեմն, գեղեցիկ մոմերի լույսի ներքո նստած ենք։ Հետո ռոմանտիկ երաժշտություն միացավ, շամպուսիկ խմեցինք, հետո կրկոտ հայացքներով նայեցինք իրար, ձերքս բռնեց, սիրտս լսի ավելի սկսեց բաբախել, հետո դանդաղ մոտեցանք իրար ու համբուրվեցինք։ Վայ մամա ջան, շնորհավոր կյանքս։ Մերսի։ Առաջին համբույրից հետո։ Պաչիր դրան։ Հա։ Օպրես, դելն քաշուտելու։ Երբ տղաները միանման կոշիկ են հագնում։ Էս իմ կոշիկից ես առել։ Հա։ Դզեց, բարով մաշես։ Երբ աղջիկները միանման կոշիկ են հագնում։ Այ լիր, պես ինչ ես իմ կոշիկից առել։ Ես քեզանից շուտ եմ առել։ Խափում ես, հակս տեսել ես, գնացել ես, քո համար էլ ես առել։ Հենց հիմա հանի։ Թող, չեմ հանի։ Հանի, հանի։ Ինչպես են անեկդոտ պատմում տղաները։ Ես վերջին անեկդոտը լսել ես։ Ուրեմն ես դևը թուրքին բռնում, հա, ու Ինչպես են անեկդոտ պատմում աղջիկները։ Ջան, ես վերջի անեկդոտը լսել ես։ Ուրեմն ես դևը թուրքին բռնում, հա, ու Ինչպես են մահանում տղաները։ Ահ, սիրտս։ Ինչպես են մահանում աղջիկները։ Ահ, սիրտս։ Բայց ինձ շորիկով կթաղեք, սրանում նիհար է մերևում։
Դզեց։ Նայեք ինչքան մարդ են այլ։ Եկեք էլի նկարենք։ Բայց ի՞նչ նկարենք։ Ես լավ միտք ունեմ։ Օրինակ, ինչ չի կարելի անել թաղման ժամանակ։ Ո՞վ է լինել ողորմածիկը։ Ալիկ ջա ջան։ Դե գնանք նկարենք։ Ինչ չի կարելի անել թաղման ժամանակ։ Ալիկ ջա ջա, մեկա գնում ես այն աշխարհ, որ խնդրեմ ես խավիարը կտանես պապիկիս։ Ինչ չի կարելի անել թաղման ժամանակ։ Ախպերս, որ խնդրեմ, մյա տուրախ բան կնվակ ես։ Ինչ չի կարելի անել թաղման ժամանակ։ Ինչ չի կարելի անել թաղման ժամանակ։ Ամուսինս գնաց, ու ինձ մենակ թողեց, հիմա ես ինչ անեմ։ Արի իրիկոնը գնանք կինո, ազիզ։ Ինչ չի կարելի անել թաղման ժամանակ։ Ես կոշիկները մեկը իրանել պետք չի, վերցնում եմ ինձ։ Թե ուրեմն ես ակնոցը կվերցնեմ։ Գոնե արի մի հատ վերջի անգամ հետը սելֆի անեն։ Արի։ Ինչ չի կարելի անել թաղման ժամանակ։ Ասում եմ արի պաստա կսենք դեմքին։ Արի։ Ինչ չի կարելի անել թաղման ժամանակ։ Ցավակցում եմ։ Ցավակցում։ Ցավակցում եմ։ Ցավակցում։ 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 Ապրես Լևոն ջան, շատ լավ է ստացվել։ Մերսի Ալիկ ջա, լավ էլ փող աշխատեցինք։ Դե ես գնամ, ստեսցու։ Մի րոպե, բա իմ փողը չես տալու։ Ոնց չեմ տալու, մի 100 տարուց կտամ։ Ոնց 100 տարուց, դու ասեցիր նկարահանումից հետո իմ փողը կտաս։ Դե հա, 100 տարի նկարանումից հետո է։ Բայց այդ շատ ուշ է։ Լավ, եթե շուտ ապեք, 90 տարուց կտամ։ Ես ոնց կծեց կեզ Ալիկ ձյա։ Ձե փողերը տվել, հա։ Մենք հո հարիվ չենք, որ մեզ կցի, մենք ձրի ենք նկարվե։ Ամոտ, ամոտ, մեծ մարդ ես։